նորացրել, որ նայեք ոչ ոչ փոքի դարձնի վրա։ Ինքը ինչ վնաս է տալիս եւ ինչին է վնաս տալիս Գագիկ ջան։ Վնաս է տալի եւ տերերներին եւ բաներին, շվերին եւ պատողներին։ Այսպես տերերը այդ հիվանդությունից կարա չորանա, լավ չաշխատի։ Չորանում է, այո։ Հաշտանաբար նա չորանում է։ Բնականաբար հետո դրանից հետո ամբողջ վազը կվնասի։ Ամենավտանգավորը դա վազիկն է, պատողն է, տասը։ Եվ իհարկե իսկ մի քիչ տարիքում են բանենում, եւ փոքր տարիքում ծաղիկները փոքր պտուղները ամբիսապես ծորանում են, իսկ համատաբար մեծ ժամանակ ճեղ կառաջանում գրեն եւ սերմերը բացվում են։ Չէ, տեսա, դուք էլ եք տեսել կանաչ ժամանակ խաղողը, որ ճաքում է։ Պաստորեն, դա էլ դա օիդիում է։ Օիդիում հիվանդություն։ Իսկական առաջացում։ Միջում ճեղ զարգացում։ Հա։ Դատլավ, մենք սրա վրա ինչ-որ գործողություն կարանք անենք։ Հիմա չէ, հիմա գործողություն պետք չի անել, դա թող մնա։ Այս տարի կերև արդեն որտեղ ես կետվի, ինչ զորություն կունենա սա, որտեղ երբեք վերելիս չի կարելի արդեն, որտեղ ինչ կան ներկեն, կան հազոր նորից բաներ տալիս։ Ես վերևի հատվածում Գագիկ ջան, կտանեմ մինչև վերջ, ու իրան հնարավորինս ասնես, որ կողքի իրա վազերի չխանգարի, տենց եմ մտածել, ու հիմա դու կարաս ինձ փող ուղես, էլի, ու կթողեմ ինքը կողքերից տարածվի։ Հետո երբ որ էս սրան կարան զարգանան, բարձանան, որ արդեն տեղի հարց լինի, իրան ճյուղերը կկարճացնեմ, հա, որ մնես, որ այդ կողքերին էլ կարենան զարգանան, դա էլ ճիշտ է։ Հա, դա արդեն մյուս տարի կամ հետագա տարիներ։ Հա, դե չէ՞ ասենք, որ հիմա ասենք պատկերա ուրցի լինում, կլինի վազ արդեն պատրաստ կանելու, այդ ժամանակ արդեն հետը ինչ թողնել, ինչ թողնել Համարը արդեն մի դեմ պայքարը առաջան դաշտավայրում մոտ օրերս մի 10-15 օրվա մեջ ինչքան շուտ, հա, լավ, ինչքան շուտ, այնքան լավ, այնքան լավ, որտեվ արդեն այն նշանները կան, հա, շատ լավ, Գագիկ ջան, լավի առաջանանք սրան ինչ անենք, չաշխատեց, կտրենք, այնք երբեք բանը ուշադ հնարավոր է, որ ինքը կկպնի, հա, եթե մենք այո ստեղանքից է դիլեր կտան, բանտան է, չէ կբարձրանա, դե ոչինչ, իրան արժի քանդել հանել, չէ թողնա դեռ հանել, իսկ կտրելը հիմա արժի կտրել, կտրեք, հա, լավ, այս հատվածներից, հա, ինչքան կարճ են չան, հիմա արդեն քիչ հավանական է, դե կկտրենք, եկող տարի գարունը կսպասենք մինչև, հա, Գագիկ ջան, հա, եթե գարնան ինքը տեսանք ինչ-որ բաներ, որ կարա լինի, չէ, շատ չի լինի, ուրեմն կհանենք, հանենք, հանենք, ստեղ սրանց միջակը նայեք, Գագիկ ջան, նսրանք էլի բոլորը կոտկվածներն են, նորմալ է, եկաքնուկերի այդ բաները, սա որն է, մուսկատն է, սպիտակ մուսկատ էս երկուսը, հո, չորս տերև, երկրորդը նաև հաստացնում է բանը, շրինը հաստացնում, ինչքան բճաշերը թողնված, այնքան շիվը ձեր հաստ կլինի, այնքան ավելի առողջ կլինի, այնքան, գիտեմ, մյուս տարի արդեն երաշխիք է, որ բերք կստանաք, որտեվ դիֆերենցիացիա եմ գնում է բաների, ողկույզների, այս տերևները մեծ նշանակություն ունեն, մեծ ծնունդ են տալիս բանին, աչքին, ֆնում են նաև այս ծմերող աչքը, այս աբճաշի հեռացվում է, դեռ փոքր է, այս ժամանակ, բայց դուք ասում էիք կներեք էլի, դուք ասում էիք, որ 4-ից 5 կարա